Ucom-ը ներկայացնում է իր նոր հարթակը Uplay-ը, սկսելով ժամանակի նոր դարաշրջան։ Uplay-ի նորարարական հեռուստատեսային և մեդիա հարթակը կվերափոխի ժամանցը Հայաստանում։ Այն մշակվել է MediaKind ընկերության հետ, որը մեդիա և հոսքային տեխնոլոգիաների գլոբալ առաջատարն է։ Galaxy ընկերությունների խմբի համահիմնադիր և կառավարման խորհրդի համանախագահ Արտյոմ Խաչատրյանը խոսում է ապագայի Ucom-ի մասին։ Մեր տեսլականն է Uplay-ի միջոցով ստեղծել համահայկական հարթակ, որը կմիավորի ամբողջ աշխարհի հայերին, և մենք հավատում ենք, որ Ucom-ը պիտի դառնա միասնական կապի միջոց ամբողջ աշխարհի հայերի համար։ Uplay հարթակից մեկ օգտահաշվով միաժամանակ կարելի է օգտվել մինչև 5 սարքով։ Այն հարմար է ամբողջ ընտանիքով տարբեր հաղորդումներ դիտելու համար։ Բացի այդ, հարթակի շարունակական դիտում ֆունկցիան թույլ է տալիս անցնել մեկ սարքից մյուսին առանց դիտումն ընդհատելու։ Հեռուստացույցով ծառայությունից օգտվելու համար բաժանորդներին տրամադրվելու է Android Smart Box Premium դիզայնով, որը միացված հեռուստացույցը դարձնում է խելացի և տալիս է Netflix-ի և YouTube-ի ուղիղ հասանելիություն։ Նոր OTT լուծման շնորհիվ հարթակից կարելի է օգտվել նույնիսկ այն վայրերում, որտեղ հասանելի չէ Ucom-ի ֆիքսված ինտերնետ ցանցը։ Մեր բաժանորդը դա օգտագործելով և իհարկե ով կցանկանա ևս դառնա մեր բաժանորդը, դա օգտագործելով ինքը կհասկանա, որ ինչ մենք ծանոթ ենք ու գիտենք համաշխարհային մակարդակի աշխարհում կա այսպիսի հարթակներ, արդեն առկա է Հայաստանում, առկա է Ucom-ում և նույն ժամանակ պայման չէ բաժանորդը կամ օգտատերը լինի Ucom-ի ինտերնետի բաժանորդ, այլ ցանկացած ինտերնետ ֆիքս կամ շարժական ինտերնետ ցանկացած բաժանորդագրությունով Ucom-ից կամ ոչ Ucom-ից հնարավորություն ունի օգտագործի այս հարթակը։ Բացի առաջարկվող ավելի քան 200 հեռուստաալիքներից, Uplay-ը ներառում է հայկական և միջազգային ֆիլմերի հարուստ տեսադարան։ Armflix-ի հայկական ֆիլմերի հարթակի հետ բացառիկ համագործակցության շնորհիվ Uplay-ն աննախադեպ հասանելիություն է տալիս հայաստանյան ֆիլմարտադրությանը։ Այսօրվանից սկսած Armflix հարթակը մտնել է Ucom-ի մեջ և այս համագործակցության արդյունքում Ucom-ի որոշակի փաթեթներ, նոր այս փաթեթներ ունեցողները նաև կունենան հնարավորություն Armflix նայելու։ Պայմանագիրը ստորագրելուց հետո մենք նաև համատեղ նոր պրոյեկտներ ենք անելու միասին։ Uplay ծառայությունը թույլ է տալիս տարիքային սահմանափակումներ դնել, նաև հատուկ փաթեթներ ընտրել կախված բաժանորդի ճաշակից ու հետաքրքրություններից։ Uplay-ը հասանելի է ինչպես Unity փաթեթների կազմում, այնպես էլ որպես առանձին ծառայություն։ Զարուհի Սահակյան, Առաքել Օհանյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։